Բարևձեզ։ Մենք ուղիղ միացմամբ մեդիա կենտրոնում ենք։ Ես Կարինե Յոնեսյանն եմ եւ պատրաստում եմ համակարգել այս քննարկումը, որը նվիրված է Թեղուտի հանքավայրի շահագործման վերաբերյալ Օրհուսի կոնվենցիայի համապատասխանության կոմիտեի կայացրած որոշմանը։ Վերջինիս Համաձայն Հայաստանը խախտել է կոնվենցիայի 9-րդ հոդվածի 2-րդ կետը, հրաժարվելով վարույթ ընդունել Էկոդար հասարակական կազմակերպության հայցը։ Մեր հյուրերն են Օրհուսի կոնվենցիայի ազգային համակարգող Այդա Իսկոյանը, ով նաև այսօր Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարության ներկայացուցիչն է այստեղ, և իրավաբան Արթուր Գրիգորյանը, ով կներկայացնի կոնկրետ այս գործը։ Խնդրեմ, հարց ուղում եմ միանգամից Արթուր Գրիգորյանին։ Բոլորը տեղյակ են, բոլորը չէ, մի մասը, մարդկանց մեծ մասը տեղյակ է Թեղուտի հիմնախնդրին, շնորհում եմ համառոտ ներկայացրեք, թե դա ինչ հիմնախնդիր էր, ինչու Էկոդարը որոշեց դիմել դատարան, ինչպիսի արձագանք ունեցավ դատարանում և հետագայում ինչ կատարվեց Օրհուսի կոնվենցիայի շրջանակներում, այսինքն ինչ նորություն ունեք այսօր մեզ հաղորդելու։ Քանի որ հարցրեցիք նախագիծը ինչ էր ներկայացնում, մի նախադասությամբ ուղարկեմ, որ Թեղուտի պրոյեկտը մեր գնահատմամբ Հայաստանում երբևէ եղած տնտեսական պրոյեկտներից ամենաաղետաբեր, ամենախայտառակ ծրագիրն է և սոցիալ-տնտեսականի վնասակարության տեսանկյունից երկարաժամկետ հեռանկարում և թե իրավախախտումների ծավալով։ Բայց որպեսզի այդ իրավախախտումների ծավալը հնարավոր լինի իրավական մակարդակում ներկայացնել, նա որ ես ասուլիսների ընթացքում մենք մի բան ասենք, մյուս կողմը մի բան ասի, հասարակությունն էլ չլինելով մասնագետ խճողվի այդ ամեն ինչի մեջ, դատական կարգով իրավական մակարդակում պետք է ներկայացնել վիճարկել, որպեսզի մենք կարողանանք դատական կարգով վիճարկել, պետք է մեզ օրենքը թույլ տա դիմել դատարան։ Դեռ 2009-ին սկսվեց այս գործընթացը, 8-9-ին դատական գործընթացի մասին է խոսքը, երբ մի շարք հասարակական կազմակերպություններ, այդ թվում Էկոդարը, դիմեցին դատարան, հայցադիմում ներկայացրեցին, պահանջելով անվավեր եւ առողջից ճանաչել վարչական մարմինների որոշումները, որոնք որ թույլ էին տալիս շահագործել այդ հանքավայրը։ Սակայն դատարանը վերջին հաշվով իր վերջնական որոշմամբ 2011-ի ապրիլի 1-ի վճռաբեկի որոշմամբ արգելեց հասարակական կազմակերպություններին, այդ թվում Էկոդարին, որը բնապահպանական հասարակական կազմակերպություն է, իր կառավարության համաձայն, արգելեց դատական հայց ներկայ, այսինքն ինքը դատարանը որոշեց, որ հասարակական կազմակերպությունը իրավունք չունի դատարան դիմել այս հարցի շուրջ, այսինքն դատարանը ոչ թե լսեց կողմերին, քննարկեց ապացույցները և կայացրեց ըստ էության որոշում, այլ պարզապես ասեց, դու իրավունք չունես դիմել դատարան։ Ստացվում է, որ գոյություն ունի երկու կողմ գործընթացի, պետական մարմին և մասնավոր ընկերություն, և հաշվառելով Հայաստանի կոռուպցիայի մակարդակը և հասարակության իզոլացվածությունը, մեկուսացված լինելը ամբողջ պրոցեսներից, կարող ենք մենք շատ լավ հասկանալ, թե ինչ կոռուպցիան ռիսկեր է պարունակում մասնավորի և պետական մարմնի միջև հարաբերությունը առանց հասարակական կազմակերպության արդյունավետ վերահսկողության, իսկ արդյունավետ վերահսկողության մեխանիզմ դատական ճանապարհն է։ Այսպես, եւ քանի որ դատարանը հրաժարվեց մեզ լսել, մենք դիմեցինք իրավական միջազգային կառույցի, դա Օրհուսի կոնվենցիայի համապատասխանության կոմիտեն էր։ Ինչու հենց այդ կոմիտեն, որովհետեւ Օրհուսի կոնվենցիայով է կարգավորվում հասարակության մասնակցությունը շրջական միջավայրին վերաբերող որոշումների կայացմանը, այդ թվում նաեւ դատական կարգով վիճարկելու վարչական մարմինների որոշումները։ Համապատասխանության կոմիտեն արդեն երկրորդ անգամ է որոշում կայացնում, առաջին անգամ 2011-ի հուլիսին վերջնականապես հաստատվեց, որ Հայաստանը խախտել է կոնվենցիայի 6-րդ հոդվածը, կամ Հայաստանի գործողությունները չեն համապատասխանում 6-րդ կոնվենցիային, ինչպես Տիկին Իսկյանը ասել ասել, այսինքն ըստ էության Հայաստանը ձախողել է կոնվենցիայի 6-րդ հոդվածը, ինչը ուղղակիորեն նշված է, 6-րդ հոդվածը վերաբերում է հասարակության մասնակցությանը որոշումների կայացմանը։ Եվ քանի որ մեր պետական մարմինները շարունակում էին մեզ թույլ չտալ դիմել դատարան, վիճարկելով, որ հասարակությունը չի կարողացել մասնակցել գործընթացին և այլ խախտումներ են տեղի ունեցել, մենք դիմեցինք երկրորդ անգամ, այս անգամ վիճարկելով 9-րդ հոդվածը, որը վերաբերում է հասարակության դատարան դիմելու իրավունքին։ Եվ մենք վերջերս ապրիլ ամսին ստացանք նախնական որոշումը կոմիտեի, որտեղ որ բավարարված է մեր դիմումը, մեր պահանջը, և կոմիտեն կրկին սևով սպիտակի վրա նշել է, որ Հայաստանը ձախողել է իրականացնել fail to comply 9-րդ հոդվածը, 9-րդ հոդվածը 2-րդ կետը, որը հասարակության դատարան դիմելու իրավունքին է վերաբերում։
Հունիսի 25-ից 28-ը շուտով տեղի ունենալու համապատասխանության կոմիտեի ևս մեկ նիստ, որտեղ այդ որոշումը վերջնական տեսքի է բերվելու եւ ասեմ ավելին, կոմիտեն անգամ մեզ ուղղված իր նամակում նշել է, որ այս որոշումը նաեւ հանդիսանալու է կոնվենցիայի կողմ հանդիսացող երկրների որոշում, որովհետեւ այդ կողմերի հանդիպումը, որը վերջնական որոշում է կայացնում, լինելու է 1 տարի հետո, քան որ ժամկետը երկար է, արշավետ իրականացման համար, այդ վերջնական որոշումը լինելու է նաեւ վերջնական որոշում, մի խոսքով։ Հավանաբար հուլիս ամսին այն կհրապարակի եւ այդ պահից սկսած մենք իրավական հետևանքը ինչ է լինելու, որ մենք կարող ենք արդեն հիմք ընդունելով այս որոշումը կրկին դիմել դատարան, ոչ թե որպես նոր հանգամանք, այլ պարզապես նորից այս ներկայացնել դատարան, հիմնավորելով, որ մենք ի վերջո իրավունք ունենք դիմելու դատարան եւ պահանջել, որպեսզի դատարանը բարույթ ընդունի, լսի մեզ։ Ես դեռ չեմ խոսում վերջնական որոշման մասին, մարդիկ մեզ չեն լսում, դատարանը մեզ ուղղակի չի լսում, սրա մասն է խոսքը։ Այսպիսի հետևանք ունենալով այս որոշումը եւ մենք կարողանալու ենք արդեն դատական կարգով վիճարկել մասնավոր ընկերության այդպես կառավարության որոշումը։ Հնարավոր է, որ դատարանը նորից բերժի, այսինքն իրավական այդքան ուժ ունի այդ որոշումը 1 տարի հետո կունենա, որ դատարանը պարզապես չմերժի, թե հնարավոր է, որ նաև մերժի։ Լսեք, հաշվառելով Հայաստանի իրավական համակարգը եւ նորից եմ ասում քաղաքական իրավիճակը, Հայաստանում ամեն ինչ հնարավոր է, բայց ես խոսում եմ իրավական ասպեկտների մասին, մենք միայն զուտ իրավական հարցերով չենք, որ իրավաբանությամբ չենք առաջնորդում, այլ նաև քաղաքական ճնշում ենք փորձում գործադրել։ Դուք գիտեք, որ Հայաստանը Եվրոմիության հետ ասոցացման համաձայնագրի շրջանակներում հիմա ճանապարհային քարտեզի պայմաններն է պարտավոր կատարել, եւ այդ ճանապարհային քարտեզի պայմաններից մեկն է հասարակության լիարժեք մասնակցությունը որոշումների կայացմանը եւ նրա դերի բարձրացումը։ Հիմա ստացվում է իրավիճակ, երբ որ մենք ունենք համանդրական դատարանի իրավական դիրքորոշում առայն, որ հասարակական կազմակերպությունը, որը հետապնդում է բնապահպանական նպատակներ, իրավունք ունի դիմելու դատարան վիճարկելով վարչական մարմնի որոշումները բնապահպանության առնչվող, շրջակայմիջավայրին առնչվող, մենք ունենք համապատասխանության կոմիտեի որոշում առայն, որ հասարակական կազմակերպությունը, որը հետապնդում է բնապահպանական նպատակներ, իրավունք ունի դիմելու դատարան, եւ ի վերջո երրորդ, մենք ունենք որպես քաղաքական հարցի քաղաքական լուծում Եվրոմիության հետ ասոցացման համաձայնագրի շրջանակներում ընթացող գործընթացները, որտեղ հասարակության եւ հասարակական կազմակերպությունների դերը շատ արժևորվում է, իսկ իրավական, քաղաքական, հասարակական, եւ ի վերջո մենք ունենք նաեւ այսօր թեղուտի եւ շնորհի համայնքների դժգոհությունը։ Դուք գիտեք, որ մենք նախորդ անգամ, երբ որ գնացինք, այդ մարդկանց հանել էին մեր դեմ, այդ մարդիկ դուրս են եկել պլակատներով, հեռացեք այստեղից, բան։ Հիմա լրիվ հակառակ իրավիճակն է, մենք շատ հաճախ ենք գնում այդ համայնքներ, եւ հիմա ճիշտ հակառակը, համայնքի բնակիչները հասկացել են իրենց գլխի գալիքը, որտեղ արդեն ինչ որ մակաբացման շերտի այդ աշխատահանման աշխատանքներն են կատարվում, այդ փոշի ընկերտը, ջրերի աղտոտումը, իրանք արդեն հասկանում են իրենց գլխի գալիքը ինչա լինելու, եւ այլևս այդ բացասական վերաբերմունքը մեր հանդեպ չկա, ընդհակառակը նրանք հիմա կոնտակտի մեջ են մեզ հետ մտել եւ փորձում ենք միասին իրանցել ներգրավենք այս պայքարին։ Տիկին Իսկոյան, դուք այս ոլորտին երևի թե ամենաշատն եք տիրապետում, որովհետև անմիջական կոնվենցիայի ազգային համակարգողն եք, խնդրում եմ անդրադարձեք պարոն Գրիգորյանի հնչեցրած հարցերին, քանի որ դուք այժմ ներկայացնում եք հակառակորդի բնապահպանության նախարարությունը, եւ ձեր քննարկումներից մեկի ժամանակ եմ դուք հիշում եմ նշեցիք, որ եղել են դեպքեր, երբ որ հասարակական կազմակերպությունից ընդունել են դիմումները, այսինքն մեր դատարանները փաստորեն հակասական ինչ որ որոշումներ են կազմում, փորձում անդրադարձեք նաև այս խնդրին։ Առաջինն ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ դուք հրավիրեցիք ինձ մասնակցելու այս քննարկմանը։ Իրոք հարցը չափազանց արդյական է եւ իր մեջ պարունակում է որոշակի քաղաքական եւ ավելի շատ իրավական ասպեկտներ, եւ ուզում եմ, քանի որ դրամիջոցներ են այստեղ ներկայացված եւ իրենք պարտավոր են իմանալ շատ հստակ կոնվենցիայի իրավական դերը, նշանակությունը, ես մի փոքր քիչ կտակ ասեմ։ Մենք
որպես պետություն վավերացնում ենք բազմաթիվ միջազգային կոնվենցիաներ։ Այդ կոնվենցիաների համակարգում Օրհուսի կոնվենցիան միակն է, ուզում եմ ընդգծել, միակն է, որը առաջացնում է պարտավորություն երկրի, կողմ երկրի, ասենք Հայաստանի Հանրապետության, ոչ թե մյուս երկրների հանդեպ, ինչպես ասենք կենսաբազմազանության մասին կոնվենցիա, կլիմայի փոփոխության, օզոնային շերտի եւ այլն։ Սա կոնվենցիան է, որը առաջացնում է կողմ երկրի Հայաստանի պարտավորությունը իր հասարակության հանդեպ։ Եվ քանի որ այդպես է ստացվել իմ ճակատագիրը, ես մասնակցել եմ այդ կոնվենցիայի նախագծի ֆորմատի մշակմանը 2.5 տարի, ու հետո ընդունվել է կոնվենցիան, մենք ամենաշատը դժվարություն զգացինք 9-րդ հոդվածի շրջանակներում, այսինքն երբ կարելի է տալ հասարակությանը իրավունք դիմել դատարան, որովհետև բոլորին հայտնի է, որ բնապահպանությունը որպես հասկացություն ինստիտուտ իր մեջ պարունակում է հիմնականում տնտեսական ասպեկտը, եւ պետք է այդ երկու ին էկոլոգիա, էկոնոմիկա մենք տեսնենք ներդաշնակության մեջ, եւ հասարակության մասնակցությունը շատ երկրներում, օրինակ ԱՄՆ-ը, որից վերցվել է օրինակը Եվրոպայի, ինքը տեսնում է իր օրենքների մեջ եւ հասարակության շարժումը, որ տեսնել սխալները, բացերը որոշման կայացման պրոցեսում եւ աջակցել, որպեսզի այդ սխալները վերացնեն։ Եվ պատահաբար չի, որ Օրհուսի կոնվենցիան 6-րդ հոդվածի 2-րդ կետում հասարակության մասնակցության դերը, նշանակությունը ու ֆորմատը ընդգծելով ասում է, որ հասարակությունը ընդգրկվում է որոշում կայացնելու գործընթացին ամենավաղ ժամանակներում, երբ բաց են բոլոր հնարավորությունները, ընդունվող որոշումը լինի արդյունավետ։ Այսինքն, երբ հասարակությունը մասնակցում է, դեռ որոշումը կայացված չի, դեռ շատ ճանապարհ պետք է անցնել, եւ ինքը արտահայտում է իր մտահոգությունը կայացվող որոշման, նա դառնում է մասնակից այդ որոշման եւ հետակայում նպաստում է, որպեսզի այդ որոշումը իրականացվի։ Դա ամենակլասիկ լավ տարբերակն է, բայց մենք միշտ չէ որ հետևում ենք դրան։ Շատ հաճախ ես ինքս որպես հասարակական կազմակերպություն, շրջակա միջավայրի իրավական պահպանության կենտրոն, այդ որ ասեց Գագնեն, ես ասեմ, որ մենք մոտ 16 դատական հայցեր տվել ենք, բավարարվել է առանց Օրհուսի կոնվենցիայի, որովհետև այստեղ պետք է և դատական համակարգը, և հասարակական սեկտորը գտնի, որտեղ է խախտվել օրենքը և ինչ պետք է անել, շատ-շատ պրոֆեսիոնալ։ Հիմա անդրադառնանք, Արտուրը ներկայացրեց ֆորմատը, ես չեմ ուզում ոչ մի բան ասել, ուզում եմ նշել, չգիտեմ որտեղից եք դուք վերցրել այդ ինֆորմացիան, որ սա compliance committee-ի, համապատասխանության կոմիտեի որոշման նախագիծն է, և այդ նախագիծը ներկայացվում է կողմերին, ողոքող կողմը և պետությունը, և իրենք քննարկում են, արտահայտում են իրենց դիրքորոշումը, վերջնական որոշումը կայացնում է կողմերի հանդիպումը, որը պետք է տեղի ունենա 2014 թվականի հավանաբար հունիսի կեսերին, և այնտեղ արդեն հաշվի առնելով նորից կողմերը իրենց դիրքորոշումը կներկայացնեն, հաշվի առնելով այդ դիրքորոշումը կընդունի որոշում։ Ասեմ, որ որոշ շերտերում և ՀԿ-ների և նույնիսկ պետական կառույցներում այսպիսի կարծիք կա, որ համապատասխանության կոմիտեն դա դատարան է, դա ոչ դատարան է, ոչ էլ քվազի դատարան է։ Ես ուզում եմ ներկայացնել ձեզ 15-րդ հոդվածը, որը նվիրված է այդ կառույցին, рассмотрение соблюдения, там комитет по соблюдению. Совещание сторон определяет на основе консенсуса факультативные меры неконфронтационного, несудебного и консультативного характера для рассмотрения положений конвенции. Ես չեմ շարունակում. Կոնվենցիան այդ հնարավորությունը տվեց հասարակությանը,
vor încă americanțenere, șat la termine în octagorță, micici, unțuret, canel, hama, ni s-a zbuși, nasme, starăjăvaia sabata. Asta e convenția, pocivață, vor pesi hetevi, of, inci schalareț, dai na barsasni, o asistop. Gnat arăt. Իսկ եթե ստոպ չեն անում, դրա համար կա դատական համակարգը եւ դառնանք դատարանին։ Ասեմ ընկերներ, որ կոնվենցիայի նախագիծը սկսել է մշակումը 91 թվականի շրջակա միջավայրի Եվրոպայի համար ծրագրի շրջանակներում։ Ինչներ պատճառը, այ եթե մենք իմանանք մոտիվացիան Օրհուսի կոնվենցիայի ընդունման, մեզ հեշտ կլինի գնահատել այսօրվա իրավիճակը։ Շատ կոնվենցիաներ ընդունվել են բնապահպանության ոլորտում, բայց դրանք չեն աշխատում։ Եվ Եվրոպան, որտեղ այդ խնդիրները տնտեսական, էկոլոգիական շատ սուր են, սկսեց մտահոգությունը եւ 91 թվականին արդեն այդ գործընթացը սկսվեց, բնապահպանության նախարարները հավաքվեցին, որոշեցին, որն է այն բանալին, որը պետք է աշխատացնի բնապահպանական կոնվենցիաները։ Եվ 95 թվականին արդեն պատրաստ էր տեղեկատվության մաչելիությունը եւ մասնակցության մաչելիությունը, բայց Եվրոպայի ՀԿ-ները մասնակիցները բողոքի ձայնը բարձրացրեցին։ Եթե տալիս են տեղեկատվություն եւ նալ իրավունքը, եթե մասնակցային, իսկ եթե դա փախտվի, եւ Ես հարցնեմ, եթե հնարավոր է։ Չէ, ես ավարտեմ, կարծում եմ, ես իրավունք ունեմ։ Եվ այդ ժամանակ մշակվեց այդ արդարադատության մաչելիության նվիրված 9-րդ օծվածը։ Եվ այստեղ ես ուզում եմ անպայման ընդգծել, որ այսօր գուցե իրավիճակը այդքան է բավարար չի, ես ընդունում եմ այդ ոչ բավարար լինելը, բայց տեսեք, հոդվածները կոնվենցիայի 2-րդ, 9-րդ անթատ հղում են ազգային օրենսդրության։ Ուրեմն ամբողջ խնդիրը կանում է ազգային օրենսդրության մեջ։ Մենք պետք է ունենանք այն չափանիշները, որը թույլ է տալիս, որպեսզի դատարանը բողոքի դեպքում ընդունի այդ հայցը եւ հիմնավորի ինչու է ընդունում։ Իսկ դուք գիտնում եք, որ կոնվենցիան խախտվել է, որ քանի որ դատարանը չի ընդունում։ Ես ասել եմ, այդ տերմինը որոշ չափով Հայաստանին չի հաջողվում այսօր կոնվենցիայի արդարադատության մաչելիության 9-րդ հոդվածի 2-րդ կետը համարել կատարած։ Ինչու՞, ասեք, ես չեմ ընդունել վարույթ կոնկրետ գործ։ Բայց ինչու՞։ Կոմիտեն ասում է, որ խախտվել է կոնվենցիայի հոդվածը։ Դեկին ես կան, եկեք սենց անենք, եթե խոհափիլիսոփայական դաշտ չմտնենք, շատ պրակտիկ, մենք իրավաբաններ ենք, պրակտիկ դաշտում գործենք։ Կա դատարանի որոշում, որ հասարակական կազմակերպության թույլ չի տվել դիմել դատարան վիճարկելու վարչական մարմնի որոշումը։ Կա, բայց հիմնավորումը տվեք։ Կա համապատասխանության կոմիտեի որոշումը, որ խախտվել է կոնվենցիայի 9-րդ հոդվածը, այսինքն դատարան դիմելու իրավունքը խախտվել է։ Չի խախտվել, չի ապահովվել, Հայաստանի օրենսդրությունը չի նախատեսում, ասենք 12 տարի անց ընդունվել է կոնվենցիան, Հայաստանի օրենսդրությունը մինչ օրս չի նախատեսել կոնվենցիայի դրույթերի իրականացումը իրականացման համար ընդհանրիկ օրենսդրություն։ Հիմա մենք ունենք այս փաստերը, կարելի է պնդել, որ իմ իրավունքը որպես հասարակական կազմակերպություն, հասարակական ներկայացուցիչ, կազմակերպության իրավունքը խախտվել է։ Մենք երկու հաշտ համալրական դատարանում քննարկման ենք իրավունքի գերակայության հարցը։ Այսինքն, հարց բարձրացվեց, եթե խախտվել է իրավունքը, էական է արդյոք օրենքով նախատեսված է, ստատուտը նախատեսում է։ Արդյոք ես պատասխանել, Արթուր, հավանաբար դու գիտեք եւ սահմանադրական մոտեցումը եւ մյուս օրենքների վարչարության եւ այլն հկների, ասում է, դատարան դիմելու իրավունքը, եթե խախտվել է ամիջականորեն նրա իրավունքը, այսինքն իմ անձի իրավունքն է խախտվել, նրա օբյեկտիվ իրավունքը, իսկ մենք տեսնում ենք, որ այդ օբյեկտիվ իրավունքը մեր օրենսդրությամբ դեռևս չի բացվել, սուբյեկտիվ իրավունքի խախտումը առանց օբյեկտիվ իրավունքի վերլուծությանը մենք չենք կարող ունենալ։ Ասում եմ, համապատասխանության կոմիտեն կոնկրետ որոշում է կայացրել, ճիշտ է, նախնականը, բայց մեկ ամսից կլինի վերջնական։ Ընդունում եմ, ասեք, իրավունքը խախտվել է, թե ոչ։ Լավ, մի տարի հետո, կարևոր չի, իրավունքը խախտվել է, թե ոչ։
հաղթվել է մեր իրավունքը դատարան դիմելու, ի կոնվենցիայի 9-րդ հոդվածը ապահովվել է, թե ոչ, իր այդ կոնվենցիան կոնվենցիայի կտրվածքով, որը ասում է, կարող է բոլորը, ասում է, каждая сторона в рамках своего национального законодательства, մեր ազգային օրենսդրությունը, ասում է, երբ կապվել է նրա ամիջականորեն անձի իրավունքները, դրա համար մենք օրենսդրության առումով, եւ ես գրել եմ Ժնև, մենք պետք է անպայման բարելավենք մեր օրենսդրությունը, ասենք, որ դեպքում հասարակական կազմակերպությունը կարող է համարվել ճանաչվել դատարանի կողմից պատշաճ շահագրգռվածություն ունեցող կազմակերպություն։ Այդ թվին, օրինակ, մենք կարծում ենք, որ վաղ մասնակցությունը, եթե ՀԿ-ն մասնակցել է ամենաառաջի քայլերի ժամանակ, որ ասենք Թեղուտի հետ կապված գործունեությունը սկսվել է, երբ նա արել է առաջարկություն, առաջարկությունը չի ընդունվել եւ այլն, որպեսզի դատարանը քննարկի այդ փաստաթղթերը, ու այդ փաստաթղթերի հիման վրա նոր որոշի ընդունել, ճանաչել որպես շահագրգիռ կազմակերպություն, թե ես ուզում եմ ամփոփել իմ խոսքը, իհարկե մի րոպե վերջացնեմ, ես ուզում եմ ներին պետք է հարցերը ես գտնում եմ, որ անպայման մեր օրենսդրության մեջ պետք է լրացվի այս կետը, մենք պետք է այդ բացը լրացնենք, քանի որ ազգային օրենսդրությունը հղում է, կոնվենցիան ազգայինի է հղում, բայց ազգային օրենսդրությունը այդ մասը չի բացում, մենք ունենք կանադրային իրավաունակություն, շատ կազմա, 130-ից ավել բնապահպանական կազմակերպություններ, ուրեմն բոլորը կարող են դիմել դատարան, դատավոր ինչ հիմք վերցնի, միայն կանադրային իրավանակությունը, ինքը այլ չափանիշներ պետք է ունենա։ Լավ, շնորհակալություն, լրատվամիջոցներից հարցեր կա, փոքրա։ Որ հարցը, չէ, որտև Արտուրի կողմից բարձրացած հարցը փակել, չէ, Թեղուտը։ Չէ, ինքովին հարցած բարձր, մենք հիմա քննարկում ենք, որ դատարան դիմելու իրավունք ունենանք, վիճարկելու կարասած որոշումներ։ Ես դժվար չի բացարձակ, որովհետև մենք պետք է անպայման հաշվի առնենք կոնվենցիայի դրույթը, հղումը ազգային օրենսդրության, բացի կանադրային իրավաունակությունից ազգային օրենսդրությունը ոչ մի այլ բան չի պարունակում, որպեսզի դատարանին հնարավորություն ընձեռնվի, նա ընդունի հայցը եւ քննարկի բողոքը, ասել հասկանալ է, ինչու է ստացվում մի կազմակերպությունը թողում է, մյուսի ինչ, որը էլի նույն օրենքն է, չի դասը, դե աստիկան 15 դեպքում մենք կարողացել ենք, բայց մեր հայցը ընկերներ, տեսեք, այ մի շատ կարևոր հանգամանք, 9-րդ հոդվածը առաջի կետում ասում է դատարան դիմելու մուտքը որն է, երբ քաղաքացուն կամ կազմակերպությանը անհիմն մերժվել է տեղեկատվություն տրամադրելը, կամ ինչ որ ձևով նա չի ընդգրկվել որոշում կայացնելու գործընթացին, նոր դու իրավունք ունես դատարան, մենք դա հաշվի առանք, այլ ոչ թե գործող օբյեկտը, ասացինք փակեք կամ էսը էնը 2006 թվական, 2010 թվական բավականին ժամանակ է անցել, ես բացարձակ միտում չունեմ պաշտպանելու որևէ մեկին կամ որևէ կազմակերպության, ինձ համար օրենքի գերակայությունը ամենակարևոր իրավունքի գերակայությունը խնդիրն է։ Շնորհակալություն։ Հիմա տեսեք, ես մոտ հարցին անդրադառնամ, հա, որտեղ հարցը իրականում շատ ահավոր պարզունակ է, եթե ամեն ինչ ներկայացվի ճիշտ լույսի ներքո, պարզունակը ամեն ինչ, խնդիրը հետևյալն է, Հայաստանը 2001-ին վավերացրել է այդ կոնվենցիան, որով պարտավորություններ է ստանձնել Հայաստանի Հանրապետության ժողովրդի առաջ, ի դեպ, հաճախ ասում միջազգային հարցեր, ոչ, մեր առաջ պարտավորություններ է ստանձնել, 12 տարի շարունակ Հայաստանի օրենսդրությունը չի համապատասխանել այդ կոնվենցիայի դրույթներին, կոնվենցիան նախատեսված մեր իրավունքներին։ Միջազգային պայմանագրերի մասին Վիեննայի կոնվենցիան, մեկ այլ կոնվենցիա, սահմանում է, որ երկրի ներքին օրենսդրական ընդհանրակարգերի բացակայությունը հիմնավորում չի կարող հանդիսանալ իր միջազգային պարտավորությունները չկատարելու համար,
Այսինքն, Օրուսի կոնվենցիայում նախատեսված է պարտավորություն, իրավունք մեզ համար, եւ պետության համար պարտավորություն ապահովելու այդ իրավունքները, դրանցից մեկը դատարան դիմելու իրավունքը։ Մեկ այլ կոնվենցիայով, Վիեննայի կոնվենցիայով, պահանջվում է, որ կատարել քո միջազգային պարտավորությունները։ Թե դու 12 տարի ինչու օրենք չես ընդունել, դա արդեն միջազգային պարտավորությունների խախտում է։ Ինչու՞։ Օրենսդրություն, որը թույլ կտա դիմելու դատարան։ Սա մեկ։ Հիմա հսկան էինք մատուցել։ Այսինքն, Հայաստանը պարտավորություն է ստանձնել եւ պարտավոր է կատարել իր միջազգային պարտավորությունները եւ չի կատարում 12 տարի շարունակ։ Հիմա դեկին իսկանի ասած դրամաբանության, ոչ մեկ պետք է միայն ազգային օրենսդրությամբ կարգավորվի։ Ես չեմ ասում կոնվենցիան ասում։ Հասկացանք։ Կոնվենցիան ասում, բայց կոնվենցիան համադրությունը նաեւ նախատեսում է կոնվենցիայի անմիջական կիրառություն։ Եթե նայենք սրան, նշանակում է Հայաստանը քաղաքական կամքի վրա է դրվում իրավական ամբողջ գործընթացը։ Եթե կառավարությունը չի ընդունում, կառավարությունն ազգային ժողով չեն ընդունում ընդհանրակարգեր, որոնք թույլ կտան իրականացնել քո իրավունքը, ուրեմն դու առհավետ չես կարողանա օգտվել կոնվենցիայով ապահովված իրավունքներից։ Սա մեկ։ Հետո ամենակարևորը, ինչու Հայաստանի կառավարությունը կամ Հայաստանի իշխանությունները չեն անում սա, որտեղ նրանք շատ լավ գիտեն, որ իրենց անձնական բիզնես շահերին է առնչվում։ Հիմա դեկին իսկան ասում է ազգային օրենսդրությամբ պետք է կարգավորվի եւ հղումակատարում կոնվենցիային, բայց այս պայդրությամբ արտարադատության նախարարությունը մշակում է հասարակական կազմակերպությունների մասին կոնցեպտ, նոր օրենքի մասին կոնցեպտ, որտեղ կրկին եւս բացակայումը հասարակական կազմակերպության դատարան դիմելու իրավունքը իր կանոնադրական նպատակներից բխող հարցերի շուրջ։ Այսինքն կոնվենցիայի այս ուղղվածը նորից չի ապահովվում այս կոնցեպտով եւս։ Արամ Օրբելյանին, երբ որ հարց են քաղում փոխնախարարին, թե ինչու չի ապահովում այս ամենը, ինքը միցե շատ ցինիկաբար ներողություն արտահայտության համար հայտարարում է, որ դե գիտեք ինչ կա, չէ, գող չեք, դժգոհ եք դրանից, ընտրություններ կլինեն, այլ չեք ընտրի այդ մարմիններին, ձեր ուզած օրենքները, ուրիշ մարմիններ կան, ձեր ուզած օրենքները կլինեն։ Այսինքն մարդիկ չեն թաքցնում, որ իրանք ուղղակի փակուղի են ստեղծել, քաղաքական առումով փակուղի են ստեղծել, եւ եթե չկա կոնվենցիայի անմիջական կիրառության հնարավորություն դատարանում, ինչը համաձայնությունը նախատեսում է, նշանակում է դու առհավետ չես լուծի խնդիրը։ Շատ էմոցիոնալ ելույթ է Արտուրի, նորից եմ ասում, ես ինչու սկսեցի համեմատությունը Օրուսի կոնվենցիան եւ մյուս միջազգային պայմանագրերը, ինքը տարբերվում է եւ այդ մասին դուք հավանաբար պետք է կարդացած լինեիք։ Չէ, որ ասում եմ, սա ամբիցիոզնը կոնվենցիա, которая когда-либо была принята в рамках ООН. Ամբիցիոզնըս ինչու՞մ է, որ կոնվենցիան տալիս է պետության իրավունքը եւ հասարակության իրավունքը, եւ վերջի պետությունն է վավերացրել ու պետք չի համատել մյուս կոնվենցիաների, որովհետեւ մենք չենք կարող ասել, որ մեր օրենսդրությունը չի աշխատում, եւ 6-րդ հոդվածը սահմանադրության միշտ չի, որ կարող են կիրառել։ Այստեղ ինքը հստակ ասում է, ես չեմ ասում, կոնվենցիան ասում է ազգային օրենսդրության։ Հիմա մեզ մնում է, այ դուք ՀԿ-ների մասին օրենքի նախագծը հիշատակեցիք, ձեր կարծիքով միթե դատարան դիմելու իրավունքը եւ ամբողջ ընդհանրակարգը պետք է այդ օրենքով սահմանվի։ Ո՞նց։ Դա պրոցեսուալ օրենսդրության խնդիրը, ամեն օրենքը ունի իր կարգավորման ոլորտը։ Շնորհակալություն, դուք հարց ունեի։ Ֆորմալ առումով մենք որ քննարկում ենք, ասում ենք այս կետը, մենք ասում ենք այո, պատշաճ կերպով ինքը չի ապահովել սաբլյուդենիե, համապատասխանությունը այս հոդվածի, եւ միաժամանակ նշում ենք, որ մենք պետք է ազգային օրենսդրությունը համապատասխանեցնենք Օրհուսի կոնվենցիային։ Համապատասխան չէ։ Նորից ես Արտուրին խորհուրդ կտամ, որ դու նորից 6-րդ հոդվածին անդրադառնաս։ Երբ է որոշումը կայացվի, ասում է կոնվենցիան, общественность привлекается на самом раннем этапе. Ասում է, երբ բոլոր դռները բաց են, այստեղ դռները բաց չեն։ Արդեն հսկական պրոյեկտ կա, ծախսերը։ Ես ձեր հարցին պատասխանեմ ահավոր պարզոնակ ձևով։ Այս ամբողջ փաստարկման բազան, որ դեկին իսկան հիմա ներկայացնա, ես խորհուրդ տալիս ինչ-որ բան կարդալ, ինքը ներկայացրել է համապատասխանության կոմիտեին Ժնևում։ Մենք ներկայացնենք մեր բազան, եւ երկու անգամ
երկու անգամ Ժնևի Ժնևում նստող համապատասխանության կոմիտե կայացրել է որոշում մեր օկտին։ Հիմա ո՞ր մեկս պետք է ասի։ Այ, սխալ եք ասում, ձեր օկտին չի դա, այստեղ օկտի չի, այստեղ խոսքը դնում է երկրի մեր դիմում բավարարվել է, լավ։ Չի բավարարվել ձեր դիմումը։ Օրինակ 3-րդ եւ 4-րդ հոդվածը Օրհուսի կոնվենցիայի, որ դուք գրել եք, խախտվել է։ Ինքը դա չի համարում խախտվել։ Ինքը ասում է, որ Թեգուտի դեպքում այս որ դիմել է հասարակական կազմակերպությունը, մասնավոր դեպք է, մասնավոր օրինակ է, ոչ թե ամբողջ համակարգը Հայաստանի Հանրապետություն խախտվել է մաչելությունը դատական համակարգի դատական պաշտպանության, այլ մասնավոր դեպքում դու ունես դա որոշում։ Տեսնակ ինչքան կարևոր է դատարանում իրավական մակարդակով հարցի քննարկումը, որտեղ ահա այսպիսի հիմնավորումները դատարանում իրավաբանների մոտ ուղղակի չի կարելի ներկայացնել, պատեր չէ։ Սահմանադրական դատարանում 2 օր առաջ ես իդեպ դες հորդորում եմ մասնակցել այդ որակի քննարկումների ներագրողներին։ 2 օր առաջ իրավունքի վերակայության վերաբերյալ քննարկում էր, որտեղ ամբողջ ծերուցքը իրավական իրավաբանական գայթ հայտնել գլխավորության մասնակցում է։ Եվ այնտեղ մենք այս բոլոր հարցերը քննարկել ենք։ Այնտեղ ես անմիջապես հարց եմ վարձացրել։ Լավ, կոնվենցիայի կոմիտեի նախատեսած իրավունքը ենթակա է անմիջական կիրառության, դատարանը պարտավոր է արդյոք հաշվի չառնելով մեր պետական օրենսդրության սահմանումները անմիջականորեն կիրառել կոնվենցիայով սահմանված իրավունքը, եւ բոլորի պատասխանը եղել է այո, Գայիկ Հարությունյան, Արտուր Վաղարշյան, Տիկին Իսկանդրյան, այնտեղ եք ոչինչ չարձագանքել, ես կարող եք ասել։ Ես զարմանում եմ, Արտուր, դու ո՞նց ես փաստերը խեղացրում, դա որովհետև այնտեղ ասված է, նույնիսկ քաղաքական որոշումները պետք է իրավունքի հարթությամբ ընդունվեն։ Եվ այնտեղ սահմանադրական իրավունքի կենտրոնի որոշման վերլուծության եւ դատարանի նշված է իրավունքը, այո, պետք է տրվի, ո՞վը վիճում դրա է։ Պետք է իրավական բազան պաշտպան լինի։ Միայն դատարան, միայն դատական կարգով կարելի է այս դատի մասնակցել։ Այո, հիմա շատ ես անփոփ եմ, էլի։ Նախ ասենք, որ ահա դուք ճիշտ ճիշտ հասկացացեք, հարցի լուծումը չի տրվում։ Հարցը պետք է լուծում տրվի։ Իսկ մեր դատական եւ ընդհանրապես իրավական համակարգը առաջնորդում է այն տրամաբանությամբ, որ իրենք հիմնավորում են, թե ինչու չեն կարող իրենք հարցին լուծում տալ։ Սա է ամբողջ իրավական եւ դատական համակարգի աշխատանքը։ Որովհետեւ ինչ ընդհանրակարգեր չկա, որովհետեւ քաղաքական կամք չկա, որովհետեւ քաղաքական կամք չկա, չի գրվում, չի տրվում, դատարանի դերքին պետք է լուծում տրվի։ Իսկ լուծումը հետևյալն է. համապատասխանության կոմիտեն կայացրել է որոշում, որտեղ ինքը իր իրավական դիրքորոշումն է արտահայտել։ Որոշման հետ զուգահեռ կան նաև ռեկոմենդացիաներ, հա, առաջարկություններ պետությանը, թե ինչ ինչ պետք է կատարի։ Այդ ռեկոմենդացիաները իրանք soft law են ոչ, այսինքն ինքը փափուկ իրավունքն է, պետությունը կարող է ինչ որ մի մասը կատարել, երկար կատարել եւ այլն, բայց իրավական դիրքորոշումը, որը արտահայտված է, որ կա խախտում, չի համապատասխանում պետության իրական պրակտիկան կոնվենցիային, այդա պարտադիր է։ Ինչու է պարտադիր։ Նույնը եվրոպական դատարանի պարագայում։ Պարզապես եվրոպական դատարանը ունի մտրակ, որ ասում է, եթե չանես, ես քեզ կտուգանեմ։ Իսկ մյուս կոնվենցիոնալ մարմինները չունեն, բայց դա չի նշանակում, որ մյուս կոնվենցիոնալ մարմինների որոշումները իրավաբանական ուժ չունեն։ Հակառակ դեպքում ինչ ենք մենք վավերացնում այդ կոնվենցիան, եթե դա ոչ մի իրավական ուժ չունի։ Նախնարկալություն ունի ես դատարան դիմելու պահանջը առողջին եւ համավեր ճանաչել Թեգուտի հանքավայրի շահագործման թույլտվություն նախատեսող համապատասխան փաստաթղթերը, փորձագնական եզրակացրական եզրակացություններ, կառավարության լիցենզիաներ եւ այլն եւ այլն։ Հա։ Խնդրեմ ձեր հարց։ Ես ունակի ուզում եի հարցին այս շատ լավ հարց է։ Բնապահպանության նախարարության արձագանքը դուք հենց հիմա լսում եք Տիկին Իսկանդրյանի շուրթերից։ Բնապահպանության նախարարության աշխատակից։ Չէ, քոնդը քո բողոքի փոքր արձագանք։ Մեր վերաբերումը մեր այս դատական մաչելության իրավունքի հետ կապված հարցին։ Սա դեռ նախնական որոշումն է, ինքը վերջնական որոշում չի, վերջնական լինելու է հունիսի 25-ից 28-ն ընկած ժամանակահատվածում։ Էկոպտարի ներողություն Տիկին Իսկանդրյան, մենք հաճելի
մի քանի օր հետո հունիսի 25-ից 28-ը տեղի ունենալու համապատասխանության կոմիտեի նիստ, նրանց օրակարգին կարող եք, ես ձեզ կարող եմ սայթի լինքը ուղարկել, դուք մտնեք օրակարգի ծանոթանալ օրակարգին, եւ օրակարգում նշված է, որ Հայաստանի վերաբերյալ այսինչ որոշման CC վերջում 62 որոշման վերաբերյալ վերջնական որոշում կայացնել, եւ կոմիտեի կողմից մեզ ուղղված նամակագրության մեջ նաեւ սահմանված է, որ քանի որ Կոմիտեի հանդիպումը լինելու է 1 տարի հետո, որը դիտինիս կանը նշեց, որ դրանից հետո նոր ինքը վերջնական դեպքը կոնվենցիայի ընդհասակարգն է։ Համապատասխանության կոմիտեն պետությանը առաջարկում է վերջնական կոմենտներ ներկայացնել, քանի որ այս որոշումը լինելու է համարժեք կողմերի որոշմանը։ Այսինքն, սրանով վերջ, սա վերջնական որոշումը լինում։ Պարզապես միգուցե ուշադիր չեք եղել դիտինիս կանը, նաև դուրս գալիս։ Այդ դա արդեն անթերատրելի է։ Քանի որ մենք ասում ենք, որ ես գիտեմ դա։ Դարձուն ու քանի որ մենք ունել ենք նաև Վալեքս խմբի ընկերություններին նախագահին, որտիսի իրենք նույնպես մասնակցեն, իրենք պատասխան են գրել, որը ես կուզեի համառոտ ընթերցել ձեզ համար, որը նույնպես պիտանի կլինի։ Նրանք գրել են, անկախ այն բանից, թե որքանով է օբյեկտիվորեն հնարավոր նման քննարկման կառուցողական ընթացքը գործընթացի այն փուլում, երբ Օնուսի կոնվենցիայի համապատասխանության կոմիտեն ընդամենը նախնական փաստաթուղթ է ներկայացրել կողմերին, որը դեռևս որևէ իրավական ուժ չունի, Վալեքս խմբի ընկերությունների ներկայացուցիչի մասնակցությունն այդ միջոցառմանը նպատակահարմար չենք համարում, քանի որ ինչպես կոմիտեին ուղված Հայաստանի Հանրապետության կողմից կոնվենցիայի պայմանների կատարման վերաբերյալ թիվ այսինչ բողոքի, այնպես էլ վերջինի վերաբերյալ 2013 թվականի մայիսի 2-ին կողմերի կոմիտեի ուղարկած փաստաթղթի նախագծի առարկան, Վալեքս խմբի ընկերությունների գործունեությանն ուղղակիորեն չի առնչվում, եւ մեր ներկայացուցիչի մասնակցությունը կարող է անհասկանալի լինել շահագրգիռ հանրությանը, տարաբնույթ մեկնաբանությունների տեղից տալ եւ շեղել քննարկում իր թեմայից ու նպատակից։ Խնդրեմ, սա ասում եմ, որ կարող եք օգտագործել։ Մենք ես դե հարցը ուղղակի արդեն քննարկվում, դուք կարող եք դրանից հետո ձեր հարցեր ուղղել եւ մեր բանախոսները ավելի ճիշտ կլինի, որ ամփոփեն քննարկումը, հետո կուղեք ձեր հարցերը։ Խնդրեմ, դիտիկինիս կան դուք Վարկյան, ես ուզում եմ նշել, որ բնապահպանության նախարարությունը, այ Արտուրը պետք է հաստատի իմ խոսքերը, ավելի եւ ավելի խորացնում է իր համագործակցությունը հասարակական կազմակերպությունների հետ, եւ վառ օրինակը, որ շրջակայական միջավայրի վրա ազդեցության փորձակնության մասին օրենքի աշխատանքային կողմում մեծամասնությունը ՀԿ-ների ներկայացուներին, այդ թվում Արտուրը, ճիշտ եմ ասում։ Խնդիրը չի լուծվում, Տիկինիսկոյան։ Խնդիրը մենք ամեն ջանք գործադրում ենք, այդ թվում մասնակցելով անելով ձեր աշխատանքը, այս խնդիրը չի լուծվում։ Եթե ասեմ բարձ դառնա, որ անկողային արդեն շարգործվի բնապահպանների բոլոր ջանքերի արդյունքը, եւ մի օր այսօր հնարավորություն ունենք, որ բայո հիմա էլ կա անկավայրի շարգործում, մեկ է որ չլինի։ Եթե դուք ինչ քայլեր եք կազմակերպել, պետք ասեք վերջ անկախություն, թե պետք ասեք դա անկաշխատես, բայց այսինքն հետո արդեն բոլոր օրենքները որ գործեն, այդ դեպքում արդեն այո է, բոլորն ասած դեպքում կոնվենցիա Շատ լավ հարց եք տալիս։ Եթե մենք վերցնենք օրինակ Գերմանիայի օրինակը, Ռուրսկ օբլաստ, լեռնահանքային արդյունաբերությունը, ինքը բավականին Չէ, ես ուզում եմ ասել, որ առանց արդյունահանման հնարավոր չի, որ երկրները հիմա զարգանան, դա տնտեսական ոլորտն է։ Ուրիշ բան, որ այստեղ հավասարակշռությունը պետք է լինի, պատճառված վնասը ինչպեսին է կվերականգնվի։ Հիմա մենք դեռ չգիտենք վնասը, դրական եզրակացություն է, վնաս չկա դեռ։ Չէ, լինելը։ Լավ, շնորհակալություն։ Իրավիճակին, եթե հարց ուղղացիք, իրավիճակին հետևյալն է։ Այս պահի դրությամբ հանքավայրի շահագործման այդ մակաբացման աշխատանքներ են կատարվում, թեև դա բացարձակ անօրինական է, քանի որ արդեն կա համապատասխանության կոմիտեի որոշում, որ 6-րդ դրվածը խախտվել է, եւ պետությունը պարտավոր է այդ որոշման հիման վրա անբավարար եւ առողջից ճանաչել, վարչական մարմինը պետք է առողջից ճանաչի իր տված թույլտվությունները, բայց եթե չի կատարում դա,
որովհետև ասում եմ, մեր երկրում ոչինչ չի կատարվելու, քանդեր չկա հասարակական պաշտպանության ճնշում բոլոր ուղղություններով։ Եվ մենք այդ բոլոր ուղղություններով հիմա ճնշում ենք Արտուր։ Իրավական ուղղությամբ միջազգային ասպեկտում եւ համաձայնական դատարանում հաջողություններ ունենք։ Ներքին քաղաքական մարմինների կոմիսիոնի դրասենյակետն դա համագործակցության եզրեր եւ նաեւ շարունակում ենք այլ դաշտերում վերահսկիչ պալատի հետ ենք հիմա փորձում կապեր հաստատել եւ նաեւ միջազգային քաղաքական ասպարեզում, գիտեք որ Հայաստանը ասած են համաձայնագրի բավերացման շրջանակներում Եվրոպայության հետ roadmap ճանապարհային քարտեզի գործընթացի մեջ է եւ մենք այստեղ եւս փորձում ենք ճնշում գործադրել եւ գործադրելու ենք շատ ուժեղ, որպեսզի Հայաստանը ի վերջո կատարի իր միջազգային պարտավորությունները եւ ապահովի կոնվենցիայով նախատեսված մեր իրավունքները։ Այդպես որ այս բազմակողմանի ուղղությունը դեր ունի։ Գիտեք, իմ դիտարկումները վերջի ժամանակաշրջանն է, ասեմ, որ Հայաստանը շատ ակտիվ մասնակցում է այս պրոցեսին, Արտուր, օրինակ դուք ազգային զեկույցի պատրաստման գործընթացին ինչու՞ չեք մասնակցում, միայն բողոքում եք։ Դուք դրա համար աշխատավարձ եք անում եւ պարտավոր եք ինքներդ դա աշխատավարձ ես աշխատավարձ բացարձակ չեք ստանում։ Շնորհակալություն, խնդրում եմ բարձրացնել կարող եք հետո Վերջանում ասեք, ձեր մասնակցությունը եղել է, ինչպես որ հիմա եք ասում, հա? Մոխրան աշխատանքային։ Լավ, շնորհակալություն, ես հուսով եմ, դուք հետաքրքրի երբ խոսեք եւ ինչ որ լուծում կգտնեք, որովհետեւ մեր երկրի խնդիրները բոլորիս խնդիրներն են, բոլոր պրոբլեմերի։ Մենք շնորհակալություն ենք հայտնում ուղիղ եթերում մեդիա կենտրոնում ենք եւ քննարկում ենք Թեղուտի համավարի շահագործման վերաբերյալ օրենսդրական կոնվենցիայի համապատասխանության կոմիտեի կայացած որոշումը։ Կհանդիպենք նախագիծը։ Նախագիծը։ Կհանդիպենք քիչ անց եւ մեզ կհյուրը Нарекать, что мы все, парадоны,